Hey! Andy, go on. Հայրենի չեքնաղ երկիր, ինչ քաջեր ես մեզ տավեր, քաջերդ կյանքի գնով, խաղաղ կյանք են մեզ պարգևեր. Հայրենի չեքնաղ երկիր, ինչ քաջեր ես մեզ տավեր, քաջերդ կյանքի գնով, խաղաղ կյանք են մեզ պարգևեր. Արկերի պայթյուն լսվեց սարերում, վիրավոր տաղերք քիչ էլ համբերեք, քաջաբար ամսին հասավ օգնությամբ, բժիշկ մայիսն էր հայրապետյան. Արկերի պայթյուն լսվեց սարերում, վիրավոր տաղերք քիչ էլ համբերեք, քաջաբար ամսին հասավ օգնությամբ, բժիշկ մայիսն էր հայրապետյան. Դեմ չում էր ազատ Արցախ, նոր պիտի օջախ կազմեր, գնաց որ քաջերին հասներ. Նա չում էր սրտի մեջ վախ, դեմ չում էր ազատ Արցախ, նոր պիտի օջախ կազմեր, գնաց որ քաջերին հասներ. Արկերի պայթյուն լսվեց սարերում, վիրավոր տաղերք քիչ էլ համբերեք, քաջաբար ամսին հասավ օգնությամբ, բժիշկ մայիսն էր հայրապետյան. Արկերի պայթյուն լսվեց սարերում, ժաբար ամսին հասավ օգնությամբ, բժիշկ մայիսն էր հայրապետյան. Հայրապետյան.
բժիշկ մայիսներ հայրան։